Սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն սննդամթերքի սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերի փաթեթավորումը պետք է ապահովի դրանց անվտանգությունն արտադրության և շրջանառության բոլոր փուլերում, համաձայն տեխնոլոգիական հրահանգի։ Սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն արգելվում է պիտանելության ժամկետը լրացած սննդամթերքի վերափաթեթավորումը և իրացումը որպես սննդամթերք։ Նշված օրենքի համաձայն արգելվում է վնասված փաթեթավորումով և մակնշումով սննդամթերքի սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերի իրացումը։ Սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն արգելվում է Հայաստանի Հանրապետություն ներմուծված սննդամթերքի սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերի հայերեն մակնշումը փակցնել արտադրողի նշած բնօրինակ պիտանելության ժամկետի վրա։